ոչ տրանսլիտին։ Ես կջնջեմ իմ ընկերների ցուցակից նրանց, ովքեր կգրեն անգլիատար հայերենով։ Նման վիրտուալ սպառնալիքներով լի են հայկական բլոգոսֆերան եւ Facebook-ը։ Այդպես հեշտ է արթարանում են նրանք, ովքեր ծուլանում են ստեղնաշարային անցում կատարել անգլերենից հայերեն։ Չծուլացողներին առաջարկում ենք միասին փնտրել, ինչ տարբերակներ կան ինտերնետում ձեր համակարգիչը եւ անձնական էջերը հայատար դարձնելու համար։ Ռադարեք այդ տրանսլիտը թող գնա։ Առանց երկար մտածելու փոխատար հայերենից մինչ օրս օգտվողներին խորհուրդ է տալիս հայ բլոգերներից մեկը, որի բլոգում շատ կոկիկ հավաքված են համակարգիչը հայերենացնելու ամենատարբեր գործիքներ։ Արագ ծանոթանանք բլոգին։ Ինտերնետային անունը Ovanitas, լրիվ անունը vanitas.com/omnia-vanitas։ Հայերեն լատիներենից թարգմանելիս կստացվի ունայնություն ունայնությանց ամեն ինչ ունայն է։ Մի խոսքով ժողովողի խոսքերը 5 կտակարանից։ Իսկ բլոգերի իսկական անունը գաղտնի է նույնիսկ իր բլոգեր ընկերների մեծ մասի համար։ Պարզեցինք միայն, որ մասնագիտությամբ տնտեսագետ է ու ոչ ամենևին ծրագրավորող կամ լեզվաբան, ինչպիսի ծայրահեղ հակասական տպավորություն կարելի է ստանալ բլոգին ծանոթանալիս։ Հարցեր Ovanitas-ին ուղեցինք իր սիրելի Google Post-ի միջոցով։ Ստացվեց այսպիսի էլեկտրոնային զրույց, որը ներկայացնում ենք որոշ կրճատումներով։ Ինչու ես գործարկել բլոգը։ Երկար ժամանակ ինձ համարել եմ ինտերնետային պարազիտ, այսինքն ինտերնետից գտել եմ գրեթե ամեն ինչ, ինչ ինձ հարկավոր է եղել։ Մի օր էլ որոշեցի, որ ես գլոբալ գիտելիքի ու փորձի կուտակման գործին պիտի ես էլ իմ չափով մասնակցեմ, քանի որ այդ տզրուկությունից սկսեցի մի տեսակ նեղվել։ Ոնց որ հարևանից անընդհատ գործիք ուզես, բայց ոչ մի անգամ իրեն գործիքը չտաս։ Ինչ խորհուրդ կտաս տրանսլիտից դուրս գալու առաջին քայլերն անողներին։ Ահա որ վատ եմ զգում փոխատար հայերեն տեսնելուց։ Հասկանում եմ, որ շատերը տրանսլիտով գրելուն սովորել են, շատերը հեռախոսով են գրում, բայց կարծում եմ ամոթ է։ Տրանսլիտը կարդալ ախր նորմալ չի ստացվում։ Համոզված եմ, որ այս գործում պետական միջամտություն էլ կարող է լինել։ Ներմուծվող, հատկապես պետական կարիքների համար գնվող համակարգիչների ստեղնաշարի նկատմամբ կարելի է պահանջ դնել, որ հայերեն տարրերը պարտադիր դաջվեն։ Եղածը մի բան չի, այս դեպքում կարելի կլիներ նույնիսկ հնչյունային ստեղնաշարից անցում կատարել մեքենայինի, որը առավել արդյունավետ է։ Որն է հայատար հայերենից խուսափելու հիմնական պատճառը քո կարծիքով։ Հիմնական պատճառը Unicode-ին անթույլատրելիորեն ուշանցումն է, հայերեն պարունակող Unicode տարատեսակների պակասը կամ բացակայությունը։ Դրա պատճառով ինտերնետում հատկապես հայերեն գրելը եւ հայերեն գրածը կարդալը խիստ դժվար է։ Այստեղից էլ սովորությունը, որը մտավ եւ դժվարությամբ է դուրս գալիս։ Մի կարևոր խնդիր էլ կա. Microsoft-ում ներառված հայերեն ստեղնաշարը կիրառելի չէ, քանի որ ակնհայտորեն հայաստանցի մասնագետի հետ չեն աշխատել։ Իրենց հնչյունային ստեղնաշարը Armenian Eastern։ Ես հասկանում, ինչպես է կառուցված։ Մեր մատները դրան սովոր չեն, հետևաբար չի կիրառվում եւ անհրաժեշտություն է առաջանում նորը ստեղծելու, ինչը եւ արել եմ։ Microsoft-ի հետ կարելի է բանակցել։ Երրորդ հեռախոսների հայաֆիկացման դժվարությունը, կարծում եմ, համենայն դեպս այն սմարթֆոնները, որ բջային օպերատորների կողմից պաշտոնապես ներմուծվում են, պետք է հայերեն գրել կարդալուն հարմարեցված լինեն։ Սա չի արվում։ Ես պատրաստվում եմ ստեղծած ստեղնաշարերը եւ մյուս ծրագրերը տարածել արդեն ոչ անվճար սկզբունքով։ Իհարկե ոչ, ամելարածս առանձնապես մի բան չի։ Զրույցի ընթացքում ես ցուցադրում էինք Ovanitas-ի բլոգի տարբեր էջերը, որտեղ տեղադրված բոլոր ծրագրերին ուղեկցում են կոլորիտային մեկնաբանություններ։ Կարդացեք, դրանք կօգնեն հեշտնել բռնել ստեղնաշարերը եւ միաժամանակ կբարձրացնեն ձեր դրամադրությունը։ Մասնավորապես ողբար տրանսլիտ կամ տնական Unicode ստեղնաշարեր գրառման մեջ Ovanitas-ն առաջարկում է ներբեռնել իր ստեղծած հայատար ստեղնաշարը, որը ունի մի շարք առավելություններ բոլորիս լավ ծանոթ եւ հաճախ խնդիրներ ստեղծող կադևինի կողքին։ Մասնավորապես ամենապետքական առավելություններից մեկը ստեղնաշարի լավ հիշողությունն է։ Ծրագրից ծրագիր անցնելու դեպքում, ասենք, եթե զուգահեռ գրում եք ինտերնետում եւ Microsoft Word-ում, ստեղնաշարը հիշում է վերջին ակտիվացրած լեզուն եւ այդ ծրագիր վերադառնալիս ավտոմատ կերպով անցնում նախկին լեզվին։ Ինտերնետում կան էլի կայքեր, որտեղ հնարավոր է գրել հայերեն, եթե ձեր համակարգիչը ինչ-ինչ պատճառներով ձեզ զրկում է այդ հնարավորությունից։ Օրինակ, brana.com կայքում կարող եք առաջարկվող պատուհանում գրել ձեր տեքստը եւ այնուհետեւ պահել այն ձեր համակարգչում կամ անմիջապես ուղարկել ինտերնետային ձեր էջ, ինչպես ձեզ հարմար է։ Հայկական Google-ը, Google AM-ը նույնպես տալիս է հայերեն ստեղնաշարի հնարավորություն, բայց եթե դուք սովորել եք հնչյունային ստեղնաշարի ներկա տարբերակին, դժվար թե այս մեկը ձեզ համար կիրառական լինի։ Ահա թե ինչ ստացվեց, երբ փորձեցին գրել նախորդ տեքստը այս ստեղնաշարով։ Անկախ բոլոր դժվարություններից, հայատար հայերենը միակ նախընտրելի տարբերակն է։ Համոզված եմ, բոլոր քիչ թե շատ լուրջ ինտերնետաբնակները եւ արժե արդյոք ծուլանալ, երբ խոսքը հայերենի մասին է։